Վարդուհի Վարդանյանի հարսը մեր Ղազարյանը նոր կադրեր է հրապարակել ամուսնու և դստեր մասնակցությամբ ցուցադրելով, թե ինչպես է Ռուբենը փոքրիկի հետ ժամանակ անցկացնում։ Հավելենք, որ Մերին օրերս հրապարակել էր դստեր լուսանկարը, նշելով, որ նա դարձել է 1 ամսեկան։ Լուսանկարին կից նա գրել է հետևյալը. 1 ամսեկան երջանկություն։ Հիշեցնենք, որ ավելի վաղ տեղեկացրել ենք, որ փոքրիկը ծնվել է հունիսի 3-ին։ Մերին բավականին ակտիվ է համացանցում, նա հաճախ է հարց ու պատասխաններ կազմակերպում Instagram-ին հարթակում։ Նա թե հղիության ընթացքում, թե մայրանոց հետո կիսվում է իր փորձով, օրինակով։ Նորաթուխ մայրիկը նշում է, որ երեխան լույս աշխարհ է եկել բնական ճանապարհով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։